Ես շատ շնորհակալ եմ բոլորից հետ, շատ իրոք անկեղծ եմ ասում, ում նեղացրել եմ կներեք, ես այդ բառը այստեղ եմ ասել, ու ես շատ ուրախ եմ, որ ես հիմա տուն եմ գնում։ Ես անկեղծ, շատ լավ ասել, շատ բոմբա, շատ լավ տեղ ասել։ Սիրով դերասանուհի Աննա Մարտինյան։ Աննա Մարտինյանս, հանձնի։ Դե ինչ աղջիկներ։ Դե ինչ հաջողարեք ինձ։ Աննան լքում էր նախագիծը խաղաղ և երջանիկ։ Խարույկի մոտ հավաքն այս անգամ հուզումնալից չէր։ Ժպիտներ, ծիծաղ, հումոր, հրաժեշտը ջերմ էր և ոգևորող։ Այ հիմա դու գնում ես նայ, երբ որ ստեղդ հանգիստ լինի, ու երբ որ բոլորի մոտ հանգիստ լինի, ու միշտ հետագայում էր հիշի, ուր մտնում ես քեզանից լավ, լավը թող։ Բայց երեկոն դեռ չէր ավարտվել։ Շատ եք կերել։ Մայի վերադարձը որքան անսպասելի, այնքան էլ նախապես ծրագրված էր իր կողմից։ Я решила сегодня приехать и испортить вам лобное место. Ждите. Աղջիկները չէին հասկանում, թե ինչ է կատարվում։ Խորհրդավոր է շատ։ Ай. Заранее извиняюсь, если это Росэнфорса. Я пришла не как гость, а я пришла, чтобы остаться. Здравствуй, дорогая Лилит. Я решила спустя неделю написать тебе, покинув проект. После нескольких дней раздумья, даже уже когда я была дома, я поняла, что я сделала огромную глупость. Сама отказалась от иммунитета. А также меня очень мучает один вопрос. У Канареки в чем карает Хартудешчитам. Мы каждая на этом проекте пришли бороться за себя. И я одна из тех, которая именно это делала. Не нарушала ни один пункт, подписанный мною. Вышла из проекта только из-за Анны. Етеля. Им умнюкета. Вора индель на хатес вац. Остается в силе. Я хочу вернуться обратно на проект. Поэтому Лили и Авчик Нерджан, если вы согласны, я хочу вернуться на проект. Да, да, мы же решили с баннер, короче, инчотец. Я поняла, что принимаю эти решения сгоряча, не стоило. Бать, тем раз мы после драки кулаками не машут. Бать, в итоге аргументацию нами, а затем вот не надо было мне отказываться, потому что я еще не достигла до той цели, которую я хотела. Поэтому... От чего отказывать? Я отказалась от иммунитета. У тебя есть плаген, сенс, я в капучон я вызму. То есть сенс, если все, чем это. Но потом, когда ты сидишь, уже думаешь и понимаешь, что батинчи умгамат, уинчи гамат. Поэтому я хочу остаться и... Алза! Хвостком я хочу время спять уже не повернуть, бать. Я хочу, чтобы мне дали тот шанс, который я упустила по своей глупости. Смотри, я сегодня девочкам задала этот вопрос. Я знала, что ему приедет. Ես դրա համար ձեզ հետ հարցը տվեցի, ասեցի իմունիտետը ինքը հրաժարվեց, դուք խիչ պնդեցիք։ Ինչ կասես դրա մասին։ Ես հրաժարվեցի, հա հետո ես ասի չէ, ու կային մարդիկ, որոնք էլ ինձ հայացքով բանային անում, բայց ինքնին նստայան նայ էտան։ Երևի դրանից ես ավելի ասի լավ չեմ ասում։
Բայց ես չեմ կարծում, որ ես այն մասնակիցն եմ, որը ինչ-որ բաներ չի արել դրա համար, այլ դեք է, я заслужу этот иммунитет. И я хочу сейчас настоять на этом иммунитете и забрать его. Я не нарушила ни один пункт. У Асенк Аннан, это лим шот ерган мотоце, Аннан мет тмом ерек оре, ворит ерек оре, инка шат ват вичаком эре. Эн тмом инка ерела хамаря чорт шопат, у янг волши бан чен карете, я эт хокан че. Ете тенцер, у мэм эспит катаек мил шопатиц, вор мэнк Анна эт, икюш ергалин эйнк. У каруга гит мэнк, инч вор ми бан ия хэтан эйнк. Նայ, ես քեզ չեմ թաքցնի, որ մեծ սիրով ես է ժամանակը հետ կտայի և իմ համար ես վստահ գիտեի անկեղծ, ես է տորը գիտեի, որ այդ իմունիտետը քո մոտա լինելու։ Հիմա կանոնները նենց է, որ ես առհասարակ եթե քեզ թողեմ, դու նայել ես եթերը, դու կիսվելու ես, ինչ ես դու տեսե։ Я могу миллион процентов сказать, что я ни одного слова не скажу, то, что я видела. Но я настаиваю на том, чтобы я осталась здесь. Да. Мне главное остаться здесь. Мои паханжни инчфортера нартарер нахагатиц дурсманацац маснакци, Рози и Хандеп, байц эмман пандумер. Հանախարության ռոզին դիմել է, բայց այդ պահում ռոզին չունեցա իմունիտետ, ռոզին չի հասա ինչ ժամանակը ես, ու ռոզին ասենք հացուտելուց, եթե սալաթեր ինքը պաներներ էր հետ ուտում, տոյս ռոզինը ստեղ չէր եկել, որ ինքը ինչ-որ բանի հասնի, տոյս ինքը կանոնները չէր հետևում, ճիշտ է, ես էլ կարամ տենց ասեմ հանուն արդարության. Այդ կամերիկա ինձ մեծ ոչինչ չեմ փոխել, որովհետև իմ мое желание остаться здесь настолько сильно, что вы можете сейчас в мою комнату, извиняюсь за выражение, даже в туалете запихать камеру, ударить в волшебанчу Анелю. Ду гнацир, мтацир, вош иммунитета. Астех. Հարցը իմունիտետը չէ, ես գնացում մտածեցի, ասեցի, ինչու էլի։ Քեզ չէին համոզում, այսինքն եթե համոզեին, դու կմնայիր։ Այո, ես կմնայի։ Այդ պահին ես ինձ ասում եմ, սրազո բուլա նեսկակա ռազաչրավանի, որ ոչ պիկինչը նի նստայալ, պատոն տոշտո ապյայց, ես ոչ մի օրենք չէ է խաղթեցը, ես ավելի շատ կաշ է կցի իմ թմիջ, ճիշտա։ И вот это все собралось, вот сын сорати, у этого я соскаться, что нельзя принимать решение сгоряча. Окей. Ես կարամ սենց բան առաջարկեմ, ես չեմ սիրում մարդուն կոտրել, բայց ես կարամ մի բան առաջարկեմ, եթե ես քեզ թողեմ, ապա մի շաբաթ պտի երկու հոգի լքեն, ես կտան ձեզ տենց փորձություն, բայց իմունիտետը դուք եք տալիս, այսինքն էր իմունիտետ չեք ունենում։ Ես տալիս եմ իմունիտետը իմ։ Ես կուզեմ, որ այդ սա։ Ես ասել եմ սկզբից էլ։ Ինձ երևի այդ իրա ասելը, որ ձեզ ավելի պետք է, ինձ իրավունք չվերապահեց, երկրորդ անգամ պնդեմ, որ չէ սենց նենց, որ չեմ մնա բան, ու այսօր, որ ինք է եկավ, ես սենց նենց իրան տալու է այդ իմունիտետը, որովհետև տվել է ու չեմ կարծում, որ մի շաբաթում պետք է ես իմ կարծիքը փոխեի։ Սյուժի։ Ես այդ պահին կտայի իմունիտետ հաստատ, բայց հիմա, որ ժամանակը անցել ու Էմայի խոսքի իմ համար շատ կարևոր էր այդ պահին, որ ասեց ձեզ ավելի շատ պետք է, հաջորդ շաբաթ ես չեմ ուզում, ես կամ Միռնան կամ Մերին լքեն, երկու հոգի լքեն անարդարա, ես սրտանց ուզում եմ, որ Էման մնա, անկեղծ եմ ասում, ու այդ ընթացքն էլ ցույց կտա, որ ես իմ հարցազրույցներին ինչ եմ տվել, բայց արդեն հարմարվել ենք այդ փաստի հետ, որ Էման այստեղ չի ու ինքը իր քաշը, որը որ պետք էր, որը որ դուք ասեցիք, ես դիետոլոգ լինելով գիտեմ իր կամքը ուժեղա, մեզ տպավորություն չստեղծվի, որ ես Էմայի դեմ եմ, բայց եթե ես պետք է կորցնեմ այն մարդկանց, որով որ իրանք իրոք կարիք ունեն, ես չեմ կարա տամ։ Դու չես տալիս։ Ես
Այդ պատճառով չեմ կարատա։ Միրնա։ Ես էլ եմ նույն կարծիքի, Սուզին լրիվ իմ ուզած բարերը ասեց, բայց ուչի չեմ ուզում էդի դուրս կա, որ ես դեմ եմ ոչ մի բանին, ես շատ կուրախանամ որ կա, որով ինքը իրոք կամքի ուժի իրա շատ ուժեղա ու ինքը կարող է հասնի, բայց չեմ կարծում արդար կլինի։ Երկու-երկու, այսինքն երկու հոգի տալիս են, երկուսը չեն տալիս։ Ես շատ-շատ սիրում եմ Էմային անկեղծ, ու ես միշտ ասել եմ Էմաս ու էդի տենցը, բայց իմ համար անարդար է, եթե ես մյուս շաբաթ երկու հոգու կորցնեմ, որի ասենք մեկը կարող է ես լինեմ կամ Միրնա լինի, որը որ իրոք դա մեզ պետք է։ Երբ որ դրվավ այդ կանոնները, որ երկու հոգի պետք է դուրս գան, ու ես մտածեցի կարող է մեկը ես լինեմ Մերին կամ մեր երեքից մեկը, որտեվ անզեն աչքով երևում է, որ մենք շատ կարիք ունենք, կարող է թված մի քիչ վատ եղա, բայց այդ ինքը ասեց, որ ես ինչի պետք է զիջեմ ինչ-որ մեկին, ու ես էլ ասում եմ, ես ինչի պետք է զիջեմ ինչ-որ մեկին, որովհետև ես կարիք ունեմ դրան, ու իմ ընկերներն է նույնպես։ Յատիպան հարցնեմ էլի, բայց չի մտածում, որ ես թիմից լինելու, այսինքն ամեն շաբաթ մի թիմից պետք է լքի։ Ոչ, երկու հոգի։ Երկու հոգի, մի շաբաթ, այսինքն եթե ես յան հիմա բերում եմ հետ, հաջորդ կիրակի օրը լքելու են երկու հոգի։ Կարող է մեր թիմից լինեմ լքողը։ Դե կարող է, ով ես չեմ կարա ինչ որ բան ասեմ, բա որ եւ չլինի։ 100% տենց է լինելու։ Ես նորից եմ ասում։ Դե դրա համար պետք է շատ պայքարել։ Դու չունես այդ խնդիրը։ Բայց իմ ընկերները ունեն այդ խնդիրը։ Դուք երեք եմ ընկերները, ես շատ սիրում եմ։ Ես ոչ մեկի հետ այսքան ժամանակ վատ ոչ խոսացել եմ, ու մեր հարաբերությունները իդեալական է։ Բայց պետք է մի քիչ արդար ձևով մտածեք, որ ես թեկուս դուրս գամ մի շաբաթ, խնդիր չկա, բայց եթե երկու հոգի կամ երկուսն էլ Միրնան ու Մերին լինեն, դա անարդար է, որտեվ դու ես քո նպատակին հասել։ Այդքանը կարամ ասեմ։ Ես ասում եմ, որ Էմային շատ եմ սիրում, բայց դա ընդհանրապես խաղի հետ կապ չունի։ Ամենաշատը ես կուզեմ քեզ տենամ, Էմ։ Ուղղակի քո խոսքը ինձ ուժ է տվել, որ դու ես ասել, ու բոլորը այստեղ ես չեմ ուզում վատը լինեմ, կարող է ինչ-որ վատը լինեմ, բայց ես արդար ձևով եմ նայեմ դրան։ Իմ պայքարը նույնն է, ես նույն մտքին եմ, ինչ-որ բան չի փոխվի իմ մոտ։ Ուղղակի կան արդարություններ, որը որ ես եթե մի բանը սխալ է, իմ համար սխալ է։ Ինչքան ես այդ մարդուն սիրեմ, իմ համար սխալ է այս քայլերը։ Ես էլ այդ շեշտեցի, որ մեն ես անձամբ եմ առաջարկել, գիտեք, որ ես ասացի, որ ես իմունիտետը տալիս եմ Էմային, որ ասեմ սխալ կարծիքեր չէ։ Իրոք շատ ճիշտ մեկնաբանեց ինքը, նույնիսկ ես կարամ ասեմ իր մեկնաբանությունից հետո ես երևի առաջի անգամ կարծիքս կարայի փոխեի, բայց հետո որոշեցի, որ չէ, ես էլ ապորցություն, ինչի չէ, ուրեմն ինձ պետք է նայվ եմ, որ ես հանգիստ չլինեմ, որ կարամ միշտ իմ կապույտիմը առաջ գնա, կոպիտ ասած, չգիտեմ, գլուխ չեմ գովում, տեսնում եք բոլորդ, որ ես շատ քիչ պարտություններ եմ ունենում իմ թիմով, ու մտածեցի, որ նաև պիտի հենց անեմ, որ իմ թիմը պայքարի, ու հենց Էման պետք է մնա, ինքը իր պայքարը, ձևը պայքարի ցույց տա, մենք էլ մերը։ Բայց երբ որ ինքը ինձ գրկեց ու ասաց, ձեզ այդ ավելի շատ է պետք, անկեղծ այդ նախ ինձ շատ ոգևորեց այդ առումով, շատ ոգևորեցին։ Հիմա տպավորություն կստեղծի, որ մենք փոխվել ենք քո հանդեպ, ես կոնկրետ չեմ փոխվել։ Նորից եթե հետ գար ժամանակը, ես չէի զլանա ու կտայի, որովհետև ես քեզ շատ եմ սիրում։ Վերջում երկու հոգի են մնալ, ու ես ձեզ առաջի օրվանից, հենց առաջի օրվանից, եթե դուք հիմա ժամանակը հետ տաք, առաջի օրվանից Էման նոր ինձ ասեց ու ձեզ բոլորիդ հենց ստեղ նստած, ասեց ես հասկացա ում համար պետի ես զիջեմ։ Երբ որ ես ասեցի, որ ես չեմ ուզում հասնեմ ֆինալ, ուզում եմ իմ թիմից Էման լինի ֆինալում, այդ կիրակի օրներ, երբ որ մենք խոսում էինք, դուք ասացիք, որ
ստեղ չեք եկել, որ դուք իրար բարեկամանաք, կամ բան դուք էլի կարաք իրար սիրեք, հարգեք, բայց ըս քո տեղնա, այսինքն պետ չի զիջել, գիտես ինչ կա իման, լավնա, ես իրան եմ զիջում, կամ սյուզին լավնա, իրան եմ տալիս հաղթանակը, ու ես այսօր իմ հարցազրույցի ժամանակ ասացի, որ աստված առաջ, եթե ստացվի կանցնեմ ֆինալը, չեմ ուզում զիջում իմ տեղը ֆինալում, իսկ հաղթող, թող հաղթի նա, ով լավագույնն է։ Որ Սիրուշոն ասեց տենց սրտաճմլիկ, ես չեմ հավատում, որ մարդ կարա վարկյանական փոխվի, որովհետև այսօր ինքներ ասում, եթե անգամ Էմման է լիներ, ես չէի զիջելու իմ տեղը։ Դուք ամեք հետ գիտեք, դուք ինձ ձևի մարդ եք, և այս փորձությունը, այս երկու ամիսը ստեղ ձեզ ճանաչելը, այսինքն մարդ հիմա կորցրեց, նոր հասկացավ, բայց ես ձեզ այդ առաջի օրվանից ասում էի, ոչ մեկ չի արգելում ձեզ շփվել, ոչ մեկ ձեզ չի արգելում լինել մարդ, ոչ մեկ ձեզ ստեղ չի բերել նրա համար, որ դուք իրար ուտեք։ Եկավ չէ ժամանակը, դուք սովորեցիք իրար հետ ապրեք, բայց առաջի օրերը ձեզ թվում էր, որ անհնար է, դուք չեք կարա իրար հետ այսքան ժամանակ անցկացնեք։ Աղջիկների կարծիքները կիսվեցին, նկատվեց նաև լարվածություն, ընդհանուր քննարկումից հետո Լիլիթը որոշեց. Ու դրա համար ես թողում եմ, որ ինքը գա նախագիծ։ Ճոնան բարեն գալուս, երկու անգամ ասնեմ կարողա, չէ կարողա հետ գնամ, բայց հետո ասնեմ ոչ, ուրեմն ես մի քիչ փոխվել եմ, ու ցավոք այն ժամանակ մի շաբաթ առաջ ես լա չէի կարող առաջնահերթ մտածել իմ մասին, բայց հիմա առաջինը ես եմ, այո, ես հետս վերցրել էի, ասում է չլինի, ոչինչ, ես կգամ հետ վեշերովս, բայց գնում եմ այնտեղ իմ վեշեր, նենց որ ես եկել եմ պատրաստված, իմ ամուսնու հետ, որը ինձ ասում էր, կկոտրվես, կարողա չընդունեն, հետ կտա, բայց մեկա ինքը ասավ, ես քեզ տանում եմ, որ դու հետո չասես, կար բոլա վազմոզնաս, ի դե իո ուպստիլա։ Բայց շապատը գնալու է երկու հոգի։ Это слезы счастья. Ой, Рахек, знаешь чего, если мага, вы подумаете, вот если кахима, и что эльку хокеле келю, бать, есть, не сосказанным, с аржаны. Болюре, Мартин, мейка мейкиц лавачи, мейка мейкиц ватачи. Ամեն մարդ ունի իր մարալն արժեքները, ամեն մարդ։ Ու հիմա մի հատ բան ես ասեմ էլի, ու հիմա այդ նույն ձևի ես նաև հասկացա, որ անցած կիրակի ուղղակի Էմման դուրս եկավ, ուղղակի անպատճառ դուրս եկավ, դրա համար ես չգիտեմ, գուցե եւ մյուս շաբաթ ես դուրս կամ, այդ ոչ մեկ չգիտի, ու ճիշտ է, ես առաջին ինքս առաջարկեցի իմունիտետը, ու եթե անկեղծ, չէ լավ, փակագծերը չեմ բացում, ուղղակի շարունակեմ իր ասածը, ու կարամ ես դուրս գամ, նեշի, որ ես հիմա իմ տեղը զիջեցի Էմմային, ես իմ իմունիտետը տալով, չէ, հակառակը, ես հիմա պիտի ավելի աշխատեմ ու ապացուցեմ, որ Էմման եկավ արդար, ու ես կարամ պայքարեմ ու իմ տեղը մնա իմ տեղը, ու տա աստված, ես էլ եմ ասում, մեկա բոլորս էլ գիտակից մարդիկ ենք, ու բոլորս էլ գիտենք ստեղ հաղթելու է մեկը, այո, ու եթե անկեղծ լինենք, էլ եմ ասում, ինձ կներեն այն երյակը, որովհետև ես էլ կարամ չլինեմ, բայց ես կուզեմ, որ հաղթողը լինի այս մարդկանցից մեկը, եթե ես չլինեմ, որովհետև ես էլ եմ ասում, ես իմ տեղը չեմ զիջելու ոչ մեկին, ու պայքարելու եմ ինչքան որ կարենամ, եթե ես չլինեմ, ինձանից չնեղանակ, եթե ես չլինեմ, կուզեմ, որովհետև ես ստեղ նստած ու տեսնում եմ, բոլորս ստեղ եկել ենք, խնդիր ունենք, մեկը ուզում է 5 կիլո, մեկը ուզում է 15 կիլո, բայց ուզում ենք, չեն նիհարենք, այսինքն բոլորիս մոտ կա այդ խնդիրը, ու ես էլ եմ ասում, ես
իմ համար շատ ցավալի կլինի, որ մի շաբաթ օրինակ դուրս գան էլի, ոնց որ Սյուզին ասաց իմ ընկերն էս խմբի ընկերներիցս, որտեվ իրանք էլ են իմ ընկերները, չգիտեմ ես խոսալուց հետո ոնց կլինի, որտեվ Էմմա սենց մարտական է տրամադրել, բայց ես տրամադրված, բայց ես քե շատ եմ սիրում Էմմա, չգիտեմ, կարաս իմ հետ չխոսաս, մի խոսքով, ես չեմ նեղանում, ու ես է երևի, երևի չու, ես է տենց կպատասխանե, որովհետև հիմա իրոքից եմ, որ նոր սկսվում է, ու ոչ մեկ չուզը միատեղը զիջի, դրամա ես չեմ նեղանում միանց վրա, ու ընդունում եմ միանց ասասները։ Ես ուզում եմ ասեմ, ես էլ եմ ասում, պատրաստ չեմ ու չեմ էլ պատրաստվի տեղը զիջել ինչ-որ մեկի։ Ուղղակի ես իմ քայլերով, իմ աշխատասիրությամբ կլինի, ոնց կլինի, ես կապացուցեմ, որ ես արժանի եմ մնալուն։ Ու բոլորս էլ այս շաբաթվանից ավելի լարված պիտի լինենք, ընկերներս, կապույտներս, որ մեզանից չլինի որևիցե մեկը։ Համ հիմա իմ գործը ավելի է դժվարացել, որովհետև ես ավելի շատ պետք է պայքարեմ, որ չլինեմ հանկարծ վտանգավոր գոտում, հուսով եմ նման բան չի լինի, որովհետև իրոք ես մարտական եմ տրամադրված, չգիտեմ իմ ընկերները ոնց, բայց ես մարտական եմ շատ ու պիտի նենց անեմ, որ իմ թիմն էլ իմ հետ հավասար մարտական, եթե թիմային է, ուրեմն իմ հետ հավասար պիտի պայքարեն, եթե չեն ուզում իրանք դուրս գնալ։ Լավագույնին դժվար է նախանշել, քանի որ աղջիկներից յուրաքանչյուրն արդեն գիտակցում էր, որ այդ տեղը պետք է զբաղեցնի միայն մեկը։ Ուզում եմ ասեմ, երեխեք ջան, պատրաստ եղի մեզնից մեկը ձեր հետ ֆինալ է դուրս գալու, չգիտեմ որ մեկը տա լինելու, բայց ես երկուսից մեկն եմ լինելու ձեր հետ։ Ինձ որ պայքարը մինչև վերջ է լինում։ Ես հիմա համարում եմ, որպես ինձ պայքարը ավելի շատ է դուր գալիս։ Ես համարում եմ, որ նախագիծը նոր է սկսված։ Ինձ էլ է տես թվում։ Boy za boy։ Այդքան մի բան։ Ես է գրա մի բան ասեմ, որ երեխեք ջան, չմտածեք, որ ես եկել եմ ինչ-որ մեկի տեղը զբաղացնեմ, ոնց ասեցներին։ Պայքարը սկսվում է, ի պաբիդից սիլնեյշրի։ Տեսնենք, կարող է ես եմ թուլանում, նա տակովը նի բոդիտ, եվ պայդու դա կանցա, հիմա ավելի ուժեղ, ոտև ես մի քանի որ լովչե կոտրվել էի, իս թումեր ով սիո։ Շատ վատ, երեք օր շատ վատ, բիս նստրենյը, սենց ընգած, ու դաժե 700 գրամ ես ես շապատվա մեջ ավելացին եմ, հետ ոսի բան չուտելով, ուղակի պարկած, ոչ քնելով, ու շարտ է։ Են հին բան են դրամա, ես հասկացա, որ չէ, ես պետք է հավաքվեմ։ Ու են շապատն են մնացած օրերին արդեն վերադարձել է այս ռեժիմին։ Ոչ հիմա ոնց ասես Լիլիթը պատկերը նոր սկսում է։ Չէ, իրականում երեխեք շատ կեքաս կուզեք էլի դնից։ Իրականում ինձ ես ասում։ Եթե հիմա մենք հետ տանք ժամանակը, ու ես հենց ամեն առաջից եմ ընդունել։ Եթե մենք հիմա հետ տանք ժամանակը, հասկանում չգիտեմ։ Դուք լրիվ ուրիշ ձև, եթե իմանայիք, որ այսօր էս օրը սենց է գալու, դուք լրիվ ուրիշ ձև կլինեիք։ Այսինքն, պամեհի, կատորը на жизненном пути вам будут создаваться, они будут вас сбивать. Вы не можете эти помехи прыгать, оставлять помехи тут, а прыгать через них. Айскана вартвец эсорба мэроре. И здесь, асэм, вор ес урахэм, воровэтэв, март пти դաս քաղի ամեն ինչից, ես ձեր համար բոլորիդ համար դաս էր։ Եվ երկուի կսել է երկրորդ եթերաշրջանը, նոր ես համարվում եմ բացված։ Այսպիսով նախագիծն այս անգամ լքեց Աննան, քանի որ սպասում էր փոքրիկի։ Համառորեն պահանջելով իմունիտետը, նախագիծ վերադարձավ Էմման։ Կներես եմ, կյանք չեք առաջացեի։ Ինչ բան է սա։ Դու գիտես։ Ինչո՞ւ եք գալիս։ Այո։ Հա, իմ ձենը որ ստե չլի ո՞ց են արելու առանց ինձ։ Գաղթի լավագույնը։ Հիմա չեմ կարել ասեմ։ Այս պահին ես կուզեմ Սյուզին հաղթի, բայց չեմ կարա իրոք ասեմ, որովհետև փոփոխվում է ամեն անգամ, չգիտես ինչ անում, բայց Սյուզին կուզեմ հաղթանակը տեսնեմ։
Եմ այն դես շատ եմ սիրում, ես միշտ ասում եմ ինքը մեր հարսն է, ես սիրո կինա շատ եմ սիրում, ես բոլոր հաղորդումների, բոլոր հարցազրույցների մեջ ասել եմ, որ ես իրան շատ եմ սիրում, ես շատ ուրախ եմ։ Աղջիկները բարձր տրամադրությամբ ճանապարհեցին Աննային։ Աննային դիմավորեց որդին, Դավիթը։ Գիտես ինչն եմ, այդ պահը զգացել, որ ես իրան առաջին անգամ տեսել եմ ծնված։ Ու այդ եմ զգացել, ոնց որ նույն զգացողությունը այդ օրերն էր, որ ես չգիտեմ, ես ոչ մի բան չգիտեի, լիտհասեց, որ բանը, այսօր տեսակցություն ոչ մի բան չի լինելու, ես սրտս մի ձևի կոտրվա, նեղվա, մի կել, որ քանի քայլում էի, որ երեխս պիտի դուրս գար, սենց մեջս ահավոր պանիկա էր, ահավոր, սենց անհանգիստ էի, ես ամեն ճանապարհին լիտհասում եմ, ինչ հեղը, ինչ հեղը, ասում եմ, պանիկա է մոտս, անհանգիստ էի, սենց արցունքն էս, արդեն կամած էթում էր, որ երեխս դուրս եկավ, վաբշե։ Շատ լավ էր, շատ, շատ ուրախացա, իրոք շատ շնորհակալ եմ բոլորից։ Այսպիսով նախագծում պայքարը շարունակում է 5 մասնակից։ Էման վերադարձավ առանձնատուն սթափեցնելով մասնակիցներից յուրաքանչյուրին։ Վստահորեն կարող ենք նշել, որ նախագծում ամեն բան նոր է սկսվում, և անկանխատեսելին դեռ առջևում է։